պատմության մասին փոխարեն պահանջելով վերադարձնել վճարված 20,000 Սա գրում արդարադատության վերջի Եվրո 20,000 20,000 դոլար, որը տվել են ինձ 2006 թվականի հունվար ամսին։ Դա բայց կառավարությունն է տվել, թե մասնավոր ընկերություն։ Ոչ, հիմա ես ձեզ ուզում եմ ասել, ուրիշ բանա բանավոր ասես, ուրիշ բանա օֆիցիալ փող թողարկես, եթե դուք ինձանից փող եք ուզում, ես այդ փողը պետք է ամերիկյան ընտանեի դնեի ջեբը, ոնց է այդ փողը, համաձայն եմ վերադարձնել, մի փող պատկերացնենք, որքան հիմար է, որ դատարանի որոշման մեջ նշված չի, բայց ես ուզում եմ փող տալ։ Ոնց փողը տալ։ Այսինքն անձնարին է վերադարձնել այդ փողը։ Ոնց փող ասեք, ոնց է հետո ինչ արեցի բանբարձել։ Հետո ինչ տանենք, սպասեցինք, մինչ հիմա սպասում ենք Ոստանյանը պատասխանը նամակին, մեզի ոչ ինչ պատասխացին, տեսանք, որ սա հարցի լուծում չի, ավելին ես դիմեցի կադաստր, կադաստրից ստացավ տեղեկան, որ այդ երեք բնակարանները ունեն սեփականատերեր, ուրիշ մարդկանց անունով, դես այդ սեփականության այդ փաստաթուղթն են ձեզ ցույց տալ։ Ոչ, այդ որ տրամադրում էին ես երկրները, սա է, այս երեք կադաստրի կոմիտեի հարցը կասեք։ Մեկը Ամիրան Թողոց 4/6/31, դա ինձ էին տրամադրում, երկրորդը նույն Ամիրան Թողոց 4/6/40 բնակարան, անշարժ գույքը սեփականության իրավունքով գրանցված է Զարուհի Գևորգին Նալբանդյանին։ Ես մինչև էլ ասեցի չէ ձեզ, որ Արամի փողոցի վրա բնակարանները 4 հոգուկա վաճառում են։ Այո, իսկ այդպես էլ շատ հասցեներ նորակառուց շենքեր են։ Այո, բոլորը սեփականացած։ Ուրիշի սեփականություն։ Եվ երրորդը Ամիրան 4/6/63 հասցե։ Այս բոլոր շենքերը ուրիշ բնակարանները սեփականատեր ունեն, հողականի երկրորդ դատարան։ Ես իմին ինչ ասեմ, դա կարող է անել միայն ստերիկան, հասկանում եք։ Հիմա երկրորդ դատարանը խոմ չի նստում նաև տենա, որ Ատերես Կոստանյանը կամ Սերգ Սարգսյանը գող ավազակներ են, նա ասում է քաղաքացու իրավունքը խախտված է, ինչու գումար ենք տալու։ Ես այսօր այստեղ նույնց եմ կրկնում, Հայաստանի Հանրապետությունում պետք է լինի օրենք, օրենքով իմ գույքը չեն վերցրել, չկա այդպիսի օրենք, բացակայում է, դատական ակտերը չեղյալ են համարվել, եթե չեղյալ է համարվել դատական ակտը, ես պահանջում եմ, իմ իրավունքը վերականգնվի, քանի որ իրավունքի խախտումը արձանագրվել է դեռ 2009 թվականի եվրոպական դատական։ Եվ իրավունքի վերականգնումը ձեզ բնականով ապահովել։ Միանշանակ։ Կամ իմ տունը թող վերադարձնեմ։ Ես չեմ ասում այդ բնակարանը տվեք, խնդրի չէ։ Այդ բնակարանը դուք ինձ ճիշտ հասկացեք, ես այդ բնակարանը չեմ ուզել։ Ես չեմ իմանում, որ այդտեղ կա Ամիրյան 4/6-ում 31 համարի բնակարան, որը 42-ին 117 քառակուսի։ Ես դրա մասին չեմ իմանում։ Այդ իրանք են, չէ՞ առաջարկել։ Եվ եթե մարդ այդտեղ այնքան